Երեսնինք տարի առաջ դու փրկեցիր ինձ տղաս, փրկեցիր, որ չխելագարվեմ, դու ինձ օգնեցիր ապրել, առաջ նայել, դու ինձ օգնեցիր հասկանալ, որ ժամանակը կանգ չի առել, իմ աչքի լույս, իմ կյանքի իմաստ, ռուբ, աշխարհս քեզնով սկսվում, քեզնով ավարտվում, ռու, ու իմ ապատահեց են ինչից ամենից շատ վախենում էի, քեզ ինձնից կբաժանեն միայն երբ ես չլինեմ, միայն այդ դեպքում, տղաս, հա, միայն այդ դեպքում. Եմ հոգնել, ինքս ինձ հիմար բաներով զբաղեցնելուց եմ հոգնել, անընդհատ շտապելու ու չհասցնելու մոլուցքով ընդամենը փորձում եմ ես դատարկ կյանքիս գոնե մի քիչ կարևորություն տալ, մարդու հոգու մեջ որ անդունդ է լինում, լցնելը շատ դժվար է, համարյա անհնար, մի մաքուր սերն ինչեր որ չզգացի, չապրեցի, ոչ մի տարիքում, իսկ կարողա ճիշտ կլիներ ծնողներիս հետքերով գնալը, նրանց գտնելը, տեսնես ովքեր են, կան, ողջ են, թե, չնայած եթե պետք լինեի, իրենք ինձ կփնտրեին. Աղջիկ, մի բան էլ դու կեր։ Չէ, պապա, ուժեղ չունեմ։ Ինչի, չոր բան աղեղ է։ Չէ, ինչ պիտի լինի։ Նարջան, արագած շուշում է։ Ես սարդը պատրաստ եմ, կարանք գնանք։ Իսկ այսօր լավ լասել էդ, պատրաստել ես։ Իհարկե պատրաստել ա, ասեմ ավելին, մի բան էլ ավել է արել, որովհետև խաբել եմ ու ասել եմ, որ պետք ա շատ դասանես։ Լավելի քուրի կելք ես չեմ լսելու։ Սաթենն էլ մեծ նարեկիներ այդպես խաբում ու ավել դասը ուրեցնում, ասում էր դասատուն առանձին զանգել, ինձ ասել ա, դու սովորել, տղաս էլ ստիպված անգիր էր անում տանջվելով։ Վախ, ես ինչ հավես ընտանեկան հավաքույթը, հուզվեցի։ Բամի հետ լացի տեսնենք։ Սիրելի Ղևոն հայրիկ, ես կարողանում եմ լավ լացացնել։ Ես ավոր վեր կացա, մայրիկըդ կլացացնեմ Վիվյանը։ Հայրիկս, ինձ մի ստիպի ասեմ բաներ, որոնք ես ձեր գեղեցիկ ընտանեկան հավաքույթի հայրիկը կանից են։ Էլա ջան, քույրիկ ջան, ինձ մի բաժակ ջուր կտաս։ Մերսի։ Ափսոս, որ սենց ստացվեց բոլես։ Հեչ չէի ուզի քեզ մենակ թողնեմ ստեղ։ Ոչինչ, պապ ջան, ես քեզ հասկանում եմ։ Լավ կլիներ, որ միասին գնայինք, ոնց պլանավորել էինք, բայց մամատ խնդրեց, շատ խնդրեց ու ես չեմ կարա իրան մենակ թողնեմ, պետք է հասնեմ։ Դեռ սիրում ես։ Ում։ Դե մամային։ Շատ։ Երանի իրեն, որ այդքան հավատարիմ ու սիրող մարդ ունի, ափսոս չի գնահատում։ Արի չխոսանք, ադրեմ ասեմ, բանես։
Պապջան, քո յուրաքանչյուր որոշում ինձ համար ընդունելի է։ Բայց ինձ պետք է, որ դու շատ երջանիկ լինես։ Ու կապ չունի ում հետ։ Մոլես։ Հիմա որ ես գնում եմ, դա դեռ չի նշանակում, որ մենք միանալու ենք։ Ուղղակի մաման շատ խնդրեց։ Ես չեմ կարացել մերժեմ։ Ես պետք է իր կողք կլինեմ։ Իրան մենակ չեմ կարա թողնեմ։ Մենակ թողնել է իմ տեսակը չի արվես։ Այ, գիտեմ, պապջան։ Դու քանդեցիր ամեն ինչ։ Էն ինչ կապված է իմ ու քո հետ, քանդել չի լինի, լաջմի։ Կլինի, դու դա արեցիր։ Ես քեզ մեռնելու չափ սիրում եմ, իսկ դու ամեն անգամ պատրաստ ես ինձ տրորես։ Ժան, ես քեզանից վախենում եմ։ Քեզ ընդամենը մեկ վարկյան է պետք վերափոխվելու մեր կյանքը դժոխք սարքելու համար։ Հիմա ո՞նց եմ ապրելու ես, կբացատրես ինձ։ Ո՞նց եմ քեզ հիշելու, Ժան։ Լաջուհի, քո պապան առամարական խոսաց մորս մասին։ Ես էլ ինձ չտիրապետեցի ու խնդրում եմ ինձ մի մեղադրի։ Բա ու՞մ մեղադրեմ, Ժան, ինձ։ Հիմա ես իմ ու քո մասին եմ խոսում։ Կլինի մի անգամ այս պատմությունը իմ ու քո մասին լինի, կլինի մի անգամ ծնողներիս, եղբորս, պապուշ չխառնենք։ Չէ, չի լինի։ Արդեն չգիտեմ, ես այգին մեր մասին ավելի շատ բան գիտի, թե մենք այգում։ Շատ եմ սիրում ես տեղը։ Շատ հարազատ է արդեն դարձել, ես լիճը, ճայերը, ծառերը։ Մեր խոսակցություններին միշտ ներկա են եղել։ Մենակ խոսակցությունները, բա կռիվները։ Հա, դե քեզ համար մենակ կռվելու թեմա լինի։ Թե չէ, դու էլ ես պակաս էիր էլի։ Ռոբի, ես քեզ նման տաքարյուն մարդ չեմ տեսել երթվում։ Եթե մի բարի մեջ արդեն տաքը կա, այդ ուրեմն շատ լավ է։ Ես չէի էլ կասկածում, որ դու անպայման այդ թերության մեջ մի առավելություն կգտնես։ Դե քեզ էլ խորհուրդ կտամ, այտենց լինես։ Մարդը պետք է ուղղակի ճիշտ լինի, ոչ շատ, ոչ քիչ, ուղղակի ճիշտ։ Ռոբ, քեզ հետ ես ինձ շատ լավ եմ զգում։ Երջանիկ ես։ Ապահով եմ, դրանից կարևոր բան կա։ Ես միշտ քո հետ եմ լինելու, միշտ։ Անկախ նրանից դու կուզես է, թե չէ։ Երևի շատ ես հոգնում, չես է դա, չեմ։ Չէ, Ազատ Վաննիկիչ, գիտեք, աշխատելու չեմ զլանում, բայց ուղղակի արդեն մեծացել եմ երևի։ Այո, մեծացանք, բոլորս էլ մեծացանք։ Խոստանում եմ, քեզ օգնական կբերենք։ Մի ջահել շնորհքով մի աղջիկ թողսետոն գտնի, գա քեզ օգնի։ Չէ, պետք չի, Ազատ Վաննիկիչ, Հրաչուկը ամեն ինչով օգնում է ինձ, իզուր ծախս մի արեք։ Հրաչուին աշխատում է, ամբողջ օրը գործերով, նա երբ դի քեզ օգնի։ Զմբատիս աղջիկը Հրաչուին էլ, շատ համեստ խելոք աղջիկ էր։ Մեր ցեղում երեք Հրաչուի եղա, մայրս, Սմբատի Հրաչուհին ու մեկ էլ ես մեր գանձ։ Մորս, հիշում ես, շատ համեստ աշխատասիր կին էր։ Վայ, ոնց չեմ հիշում, մեզ կանչում էր, գաթաթխել էր սովորեցնում ձեր տանը։ Սեթոյով ցղի էի, արդեն պտի հիվանդանոց գնայի, դեկտեմբերի 6-ի լույս 7-ի գիշերն էր,
Տիկին հրաչուհին մի մեծ տոպրակ մթերքեր ուղարկե, պարագաներ երեխայի համար, ձեզ հետ էր ուղարկել, որ Լենայի իրերը բերեք իմնել հետը։ Վախ, Լենա ջան, նոր էր ինքը երեխա ունեցել, բայց ինձ էր օգնում, մի ձեռքով Դավիթին էր գրկում, մյուսով ինձ օգնում էր, որ բարուրանեմ Սեթոյիս։ Է, Լենաս ուրիշ էր, Լենայի սրտի պես սիրտ, ոչ չուներ։ Մեզ հետ մեկին կար, երեխան, որ ծնվել էր, բժիշկներն ասեցին, որ մահացել է։ Ոնց էր գոռում այդ կինը, ոնց էր գոռում, գետնին ընկել էր, չէին կարողանում հանգստացնել։ Լենան գրկել էր նրան, կողքին նստել էր ու միասին լաց էին լինում։ Չեմ հիշում, անունը Աննա էր, թե Ալլա էր, լավ չեմ հիշում։ Ալլա? Լավ չեմ հիշում, Ազատ Վանիկիտ ջան, մի քանի ժամ հետո երկրաշարժ եղավ ու բոլորիս տունը քանդվեց, այդ օրվանից միայն գոռոցներն ու ցնցումներն է ուղեղից մեջ։ Գնամ դուրը բացեմ, երևի Սեթոս եկավ խանութից։ Լյուդովիկոս 14-րդը, որին անվանում էին նաև Լուի Արևարքա, Ֆրանսիայում միապետության արմատները խորացնելու համար պայքար սկսեց պարլամենտի դեմ, վախենալով, որ կստեղծվի նոր ֆրոնտը։ Նա պարլամենտը հեռացրեց ֆինանսական ու քաղաքական իշխանությունից, անձամբ մուտք գործելով Փարիզյան պարլամենտ ու արձանագրությունների գրքից պատրելով բոլոր այն էջերը, որը… Արձանագրությունների գրքից պատրելով բոլոր այն էջերը, որոնք վերաբերում էին ֆրոնդային։ Իդեպ ոչ շատ հաճելի փաստ իմ շատ սիրելի ուսանողների համար։ Լյուդովիկոս 14-րդի կողմից կառուցված Վերսալյան պալատում զուգարաններ չկային։ Դրա համար Լուին և Իրկինը օգտվում էին շարժական խցիկներից, իսկ պալատականներ իրենց կարիքները հոգում էին որտեղ որ կպատահի։ Լրիվ Էլայն ծախորի պես էլ։ Մոնիկա, հանձնարարել էի, որ միջնադարյան Ֆրանսիայի արվեստի գործերից որևիցե մեկի մասին պրեզենտացիա սարքեք։ Մոնիկա, խնդրեմ։ Բայց ինչի հենց ես։ Իսկ ինչու ոչ հենց դու։ Ես օրինակ մեծ հաճիկով Էլայի պրեզենտացիան կնայեմ։ Կլինի դու ինձանից վազն անցնես։ Հիմա երկուսդ էլ լռում եք։ Լսի աղջիկ ջան, չեմ էլ երազում անունը տալ, ընդհանրապես ուզում եմ պրեզենտացիատ նայել։ Իսկ դու գիտես ինչ անելու վերնագիրը։ Թե ինչպես մեր հոսթելի տերն ու տիրակալ Ֆելիքսը ինձ ամուսնության առաջարկություն արեց։ Ինչ վատ արվեստի գործ է։ Վիդեոն էլ կա։ Չէ, Աննա։ Այդ հոգսնել են քեզ տվել։ Էլա ջան, դու ապագա անվճար սովորող ուսանողուհի ես։ Մենք բոլորս պիտի քեզանից օրինակ վերցնենք։ Հիմա երկուսը տել լռեցիք, անպայման ստիպում եք, որ մարդ ունից դուրս գա։ Կթողես դասանեմ։ Հա։ Երեխեք, մի հատ բոլորը բարև եք ընկեր Պալյանին։ Ուրեմն ինձ լսիր, Մոնիկա, երբ խոսում ես ախորի մասին, գյամերդ քաշիր, հետո նոր ինքնա արտահայտվիր, հասկացար, չփորձես իմ դասը դարձնել քո անձնական խնդիրների լուծման հարթակ, կանցնեմ շատ վատ մեթոդների, համալսարանի կողքով անցնելիս շատ տխուր դեմքով կհիշես անցած գնացած օրերդ։
Ինչի էլի, ինչի համար ես դու առավոտի ծիրիկուն ես նկարները նայում, որ աշխատես, փող հավաքես, դուր ու լուսամուտ առնես, տուն վերանորոգես, նայել նվիրի իր աղջկա, ինչի համար է, ինչի։ Ինչա քո ճակատին գրած, ահա գրած, ահա դրա համար ես այդքան քսում, որ չերևա ինչա գրած։ Մամ ջան, բայց ով ա խնդրել քեզ, որ դու տունը վերանորոգես։ Հլը ու խնդրի, ես սրտատրոպ սպասում եմ այդ պահին, երբ է ինքը դուրը բացելու, մտնի ներս ու ասի Անժել, արի ես տունը վերանորոգենք։ Ես իրան նենց օրը կգցեմ, նենց օրը կգցեմ, շունը ձեռից աշ չի առնենք։ Իսկ դու նկատել ես, իրանք նույնիսկ մեր հետ չեն նստում հաց ուտելու։ Այսօր առավոտյան արտանամիջ տեսնեմ, մարդիկ խոհանոցում նստած, Ղևոնդը, Էլան, մեկ է Նարեկը, նախաճաշում են։ Ոչինչ, ոչինչ բալեր, ես ես այդ սառնարանի վրա կողպեք կդնեմ, այդ ժամանակ կտեսնեմ ոնց են իրանք նախաճաշում, հասկացանք էլի, հասկացանք, ուտելն էլ չէ պետք է մտածված լինի, դրանք ոչ թե ուտում են ապրելու համար, այլ ապրում են ուտելու համար, իմ ու քո կերածը ի՞նչ, հլը մեզ նայ էլի, մեր կերածը ի՞նչ է։ Չէ, ինչ ճիշտ է, ճիշտ է, միակ մարդը, ում ես այսքան ժամանակ ուտելուց չեմ բռնացրել, դա Էլանն է, բայց ոչինչ, իր հերթն էլ կհասնի, ես վստահ եմ, նա կամ ուտում է գիշերը թաքում, կամ էլ դրսերում ասում։ Բայց ինչ վերաբերում է Ղևոնդին ու քո աղբորը, դրանք խիղճ չունեն, երթվում եմ, խիղճ չունեն, ոնց որ աշնանային հունց, սեղանի այս ծերից մտնում են, այն ծերից դուրս են գալիս։ Մամ, ես քեզ մի բան պետք ասեմ, բայց խոստացի, որ ոչ մեկի չես ասելու։ Ի՞նչ չես ամաչում, այսքան ժամանակ եղել է, որ քո գաղտնիքը իմ բերանից դուրս գա։ Չէ, մամ ջան, դու ուղղակի տատիկին ես զանգում, իսկ դե տատիկն էլ գիտես, Հայաստանի Հանրապետության 80%-ի հետ ընդհանուր չատ ունի։ Չհամարձակվես, լսում ես, եթե դու մի անգամ էլ իմ սուրբ մոր հասցեին քեզ նման արտահայտություններ ես թույլ տվել, իմ մերը, իմ սուրբ մերը իր սրտում այնքան գաղտնիք ունի պահած, որ խեղճը երկու օրը մեկ վատանում աշտապօգնություն ա կանչում։ Դե ուրեմն բռնվի, որ չեն կնես։ Ասա, Էլլայի եղբորը սպանողը Էմիլ Ադամյանն է։ Ի՞նչ, դու աննորմալ ես, ի՞նչ ես խոսում, դու որ խոսում ես մտածում ես։ Մամ, մամ ջան, չէ, մի րոպե, ես մի հատ հիշեմ, այն ժամանակ ինձ Ղևոնդս ասեց, որ այդ երեխուն սպանողի անունը Վան, Վահան, Վարդան։ Ինձ անձամբ Էմինն ասել, որ ինքն է սպանել Էլլայի աղբորը։ Այդ Մոնիկան ստիպում է, որ մի օր մազերը փնջեմ տան պատերով։ Վայ, Ռոմելա, չեմ հասկանում ինչ ա ինձանից ուզում։ Դե տականք ա, այդքան բան, ինչ ես պատճառներ ման գալիս։ Հա, տիկին ալա։ Բարև է, Հելա ջան։ Բարև ձեզ։ Ոնց ես, լավ ես? Լավ եմ, դուք ոնց եք? Ես էլ լավ եմ, շնորհակալ եմ։ Էլա ջան, զանգել եմ, որտեղ ուզում եմ հանդիպենք, խոսելու բան կա։ Եթե հարմար ա քեզ, հա? Հա, իհարկե, տիկին ալա, կհանդիպենք, ինչ-որ բան ա եղել։ Չէ, Էլա ջան, անհանգստանալու բան չկա, ուղղակի ես հիմա պատրաստեմ, քեզ զանգեմ, հա, կասեմ ուր գաս։ Լավ, տիկին ալա, ուրեմն ձեզ կսպասեմ։ Լավ, հասնեմ, կզանգեմ։ Շատ լավ, տիկին ալա։ Ինչ եղավ? Ռոբերտի մաման էր, ուզում է հանդիպենք։ Պալյանի մաման ուզում է մտերմություն անի հետդ։
Լավ, այդ մի կողմ։ Հլա ասա տեսնեմ ընկեր Լևոնը ինչ ասաց, որ իմացավ Ֆելոն քեզ առաջարկությունը արել։ Վայ Ռոմելա, մի անգամից կարմրեց, գույնը փոխեց։ Ես համոզված եմ, որ Ռոբերտին ինքը ամեն ինչ պատմելու է, ու դու պատկերացնում ես այդ ժամանակ ինչ մեծ թեմա է դառնալու։ Հա, Ռոբերտ։ Այդ ճիշտ է, որ այդ հանրակացանի կեղտը քեզ առաջարկություն արել։ Ռոբերտ, կհանդիպենք, կխոսենք, լավ։ Դու հարցիս պատասխանի, ճիշտ է։ Հա։ Լևոնը պատմել է, հա։ Ոյ, այսա Ռոբերտը սպանելու է Ֆելոին։ Դե ասա դասախոս մարդ ես, էլի, մի քիչ բերանդ փակ պահի։ Ոյ, լավ էլի, զզվեցի արդեն այս անիմաստ խնդիրներից։ Հաջի։ Յա, այդ տղուտը պետի տանենք, որ ուշքի գայիր։ Բերեր փողրեն խելոք փակվիր։ Ես դրա համար չեմ էստեղ։ Եկել եմ քեզ մանկությանս ընկերոջը ծանոթացնեմ։ Ինքը կիրովականից է, բայց հիմա մեր պադվալում է ապրում։ Մնաց մոտ ընկեր է, որ ոչ մի արցուն ինձ մենակ չի թողնում։ Ծանոթացի, Հաջիկ։ Լոմիկն է։ Դրան դեմքով ճանաչում ես։ Հա, մի երկու անգամ տեսել եմ։ Լպրծուն տիպա։ Մենա։ Սպասեմ, ատերս չտեսնեմ, նոր գնանք։ Չէ, հիստերիկ անասլով։ Այդ մի բանը չեմ խոստանում։ Բարև, արա։ Հուսով եմ Ֆելիքսն ես։ Ճշտենք էլի ովը, չտանք ուրիշի բերանը ջարդենք։ Ես զույքով եք վրվրում, որ բանասող չլնի։ Լսի այդ տաղա, եթե դու մի անգամ էլ մոտեցել ես Էլլային, ակաժներդ կպոկեմ ու տեղերը կպոխեմ։ Շրջապատը թարս կանկալես, հասկացար այդ սկոնս։ Դու ջոգ էլ ես, որ արդին յուղ ես վարում, հանգիստ լրվի էլի քո համար։ Ես ու հենց ես չեմ մոտիկացել Էլլային, ես իրա հորն եմ տեսել։ Քանց հետո ինչ խնդիր ունեք իմ, դու վոբշո ով ես դու։ Հլը մի ռոպե։ Լավ, սուսմանա։ Ասում եմ մի ռոպե։ Թանկագին եղբայր, քեզ զգուշացնում ենք, որ Էլլայից հեռու մնաս, թե դու ում հորն ես մոտեցել, ում քեռու հետ ես սեղան նստել, ում մորքուրին ես օգնել, որ բանկոմատից փող անի, այդ մեզ բացարձակ չի հետաքրքրում, հասկացա՞ր։ Լսի այդ դիտակետ, շուշուտ խոսալով չի է։ Ուրեմն դու էլ ինձ լսի, արա, ակնոցից չխափվես, քացով կտամ քիթդ հակառակ կողմից դուրս կգայս, ով արա էսի։ Թող արա, թող արա։ Հանգստացի, լսի քեզ ինչ եմ ասում այդ տղա, եթե դու մի անգամ էլ մոտեցել ես Էլլայի, ինձ հանգիստ չեմ խոսա հետդ, հասկացար ինձ։ Ես էլ ընկերոջ ես համար։ Ես դասերից կտրեցի։ Չէ, նորմալ է ամեն ինչ, համել ես ծանոթ ունեմ ենտեղ։ Ես հենց այդ ծանոթի մասին էլ ուզում եմ խոսել։ Լաջան, բայց քեզ մի բան եմ ասելու, շատ եմ խնդրում, ամեն ինչ պիտի անես, խոստանաս, որ Ռոբերտը չիմանա
չպատմես իրեն, հա? Տիկին ալա վախեցնում եք։ Չէ, դու մի վախեցի։ Մի վախեցի, ուղղակի խոստացի։ Խոստանում ես? Խոստանում եմ։ Տիկին ալա, սարել ա ձեր ձերքերը, լրիվ գունատվել եք։ Ելա, ես Ռոբերտիս պաշտում եմ, ես իմ որդուն պաշտում եմ։ Ինքն էլ ձեզ ա պաշտում։ Խոստացի, ի սերասը, ելա, խոստացի, որ երբեք չես բացահայտի ես գաղտնիկը նրա։ Տիկին ալա, վախեցնում եք արդեն ինձ, ձեր լարված վիճակից ես էլ եմ վախենում, Ռոբերտին վտանգ ա սպառնում։ Չէ, աստված մի արասը, Ռոբերտիս ոչ մի վտանգ էլ չի սպառնում, ինձը ինձ ա սպառնում, եթե կորցնեմ որդուս, եթե հակարծ ես... Եթե հանկարծ ինչ, Տիկին ալա, այդ ինչ գաղտնիք ա, որ սենց վախենում եք։ Իմ կյանքի ամենամեծ գաղտնիք, ես են գաղտնիքնա, որ կարա բաժան ինձ Ռոբերտիս, բայց ես հավատում եմ, որ դու չես բացահայտ իմ գաղտնիքը, հա, չես ասի Ռոբերտին, կհարգես ինձ, հա, էլա, խնդրում եմ քեզ, էլա, տիկին ալա, ես ինձ լավ չեմ զգում, ես տեսնում եմ, որ լավ չեք զգում, խնդրում եմ, եկեք հիմա ոչնչից չխոսենք, հիմա պետք ա շտապ տուն հասնել, կամ կարող ես զանգեմ Ռոբերտին, չէ, Ռոբերտը չպետք ա իմանա, արի գնանք, եկեք տուն գնանք, խնդրում եմ, հիմա լավ եմ, լավ եմ, գնացիք, ինչ պատահեց Ազատվանի քիչ, ձեզ լավ չեք զգում, ոտը չի երիկում սետա, գնամ ջուր բերեմ, հա, բեր, խմեք, դեղ չեմ ուզում սետա, խմեք, որ ես ինձ հանգիստ զգամ, հանգիստ էխի, նստի, հիմա ոնց եք, գունատվեցիք շատ վախեցա, ամեն ինչ կարգին է, կպատմես ինձ այդ կնոջ մասին, դե ինչ պատմեմ Ազատվանիկիչ, ինչ գիտեի արդեն պատմեցի, ինչու միջայում այնց ոչինչ չես պատմել այդ մասին, չգիտեմ, մտկովս անգամ չի անցել, որ դա ձեզ համար կարող ա կարևոր լինել, սետա հետորվա հետ կապած ամեն ինչ ինձ համար շատ կարևոր, տեսնես ով է եղել այդ կինը, լավ չեմ հիշում, չգիտեմ, ամեն ինչ կարգին ա, հա, եթե անհանգստացնող բան կա, կարող ենք խոսել, շնորհակալ եմ Սեթ, դու միշտ նրբանկատ ու հար է հասես, դե լավ, մարդկանց հետ այլ կերպ չես կարող, Սետ, բայց արի տուն չգնանք, հա? Բայց ասեցիր, տուն գնանք. Հա, բայց այսօր պապային դուրս են գրում, արի գնանք հիվանդանոց, հա? Լավ. Լավ է, աղջի, միատ լրջացանք. Հիմա դու ինչ ճիշտն ասա, էն ինչ որ պատմեցիս, ճշմարտություն ա, թե հորինում ես? Մամ, ինչի համար ես պետք ա հորինեմ, կամ դրանից ինչ շահունեմ? Ես քեզ որերորդ անգամ արդեն ասում եմ, որ Էմիլի ինքն ա խոստովանել իր հանցանքի մասին. Էս ինչ ես անում դու մեր հետ, էս ինչ ես անում? Մամ ջան, սա իսկական հաղթաթուղթ ա, որ Էմիլին ինձնով անեմ և ես լինեմ Տիկին Ադամյան. Տիկին Ադամյան, ինձ թվում ա հասկանում ես, չէ, որ բերանդ փակ պիտի պահես, ու ես ամեն ինչի մասին Ղևոնդին չպատմես, թե չէ չես հասցնի դառնաս Տիկին Ադամյան. Մամ, լավ է լինի. Ինչ մամա, եթե Ղևոնդը իմանա, որ իրա տղային սպանել ա քո այդ այդա,
համ քեզ կսպանի, համ դրան կսպանի, համ էլ ինձ կսպանի, իմանալու ու իրան չասելու համար։ Էն ինչ մենք անում ենք, դա դավաճանություն, աղջիկ ջան։ Դու հասկանում ես, որ դավաճանություն է։ Ղևոնդի աղջկան, որ մնա Էմիլին իրանով կանի։ Կամ ինչ դավաճանություն, ինչ ես խոսում։ Էս իմ աստղային ժամն է, ու ես առիթը ձեռքիցս բաց չեմ թողնում։ Ես չգիտեմ, ինչ անում ես արա, բայց իմ Ղևոնդին բանտի դռները չգցես։ Լավ, դու միատ ինչ ճիշտն ասա, այդ քո Ադամ Էմիլյանը իրոք այդքան հարուստ է, թե նենց։ Չնայած ինչ եմ հարցնում, հարուստ է էլի, երևի հարուստ է, որ մարդ է սպանել ու իր փոխարեն ուրիշն է նստել։ Վայ մամա, դու ինձ ասում ես սուս մնա, ոչ մեկին չասես, դու նենց բարձր ես խոսում, որ ամբողջ Սայեթնովա պողոտան լսում է։ Լավ եմ անում, ես ճիշտ խոսող մարդ եմ։ Ո՞նց եք հիմա, տիկին Ալա։ Լավ եմ, Էլա ջան, փառք Աստծո, լավ։ Ինչ լավ է, կարամ արդեն հանգիստ խղճով տուն գնամ։ Չէ, ինչի ես գնում, մի շտապի, կգնաս էլի։ Բայց մեր խոսակցությունն անավարտ մնաց է։ Լավ, ես գնամ, չուշանամ։ Գնա, առանց այն ժամանակը գողացա։ Մի ասեք, էլի տենց, ամեն ինչ նորմալ է։ Դե գնա, աղջիկս։ Դու ինչ չէիր ասել, որ գալու ես մեր տուն։ Պաստորեն սենց գնալ գալ կա, դու էլ տեղյակ չես, հա՞։ Լևոն։ Այ ինչ, չես տեսնում Էլան ինչ իդեալական տան հարց ընկերպարում է։ Ռոբերտ, իրականում ես տիկին Ալային պատահական եմ հանդիպել այգում, ինքը իրեն շատ վատ էր զգում, ես էլ տուն ուղեկցեցի։ Ասում եմ, չէ, տիկին Ալան ու Էլան ավելի շուտ են ընտելանում իրար, քան դու ու Էլան։ Լևոն, լավ էլի, հիմա հումոր անելու ժամանակը չի։ Էլա ջան, բա որ տեսար մաման իրան լավ չի զգում, ինչի ինչ չզանգեցիր։ Հարոբ, ես թույլ չտվեցի։ Մամ, մենք հենց հիմա գնում ենք հիվանդանոց։ Չէ, չէ, ոչ մի հիվանդանոց, ես հիմա ինձ շատ լավ եմ զգում, ավելին, մինչև բոլորին չկերակրեմ ոչ մի քայլ։ Այ, էդ ինձ արդեն դուր ա գալիս։ Փոխարեն ինձ քո տեսքը դուր չի գալիս։ Անցի, կորանք եղբայր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հարգելի քաղաքացի, սա ի՞նչ է։ Այդ քաղաքացին հետ եք։ Ինձանից ի՞նչ քաղաքացի, ես գյուղի տղա եմ, բարձու հասարակ։ Ճիշտ է, Վանաձորին կպած է մեր գյուղը, բայց Վանաձորի ցավն էլ տանեմ։ Այդ ամենը շատ լավ է, բայց լսեք, ի՞նչ է սա։ Էս, ես իմ մանկության ընկերն ա, Լոմիկն ա, տուն ա քանդում, տուն ա սարքում, բայց այսօր հատուկ առաջադրանք ուներ, զբաղվում էր դաստիարակչական աշխատանքներով, ուղեղի հետ կապված ինչ կա, արագ տեղնակցում, ժանգոտած ուղեղ, չօգտագործած ուղեղ, տենց մի խոսք։ Հարգելիս, ավելորդ խնդիրներից կուսափելու համար խորհուրդ են տալիս Լոմը իսկույն և ետ ինձ հանձնել։ Հանձնում եմ ձեզ, ազարագանց, իմ Լոմիկը Կիրովականից բերած, տարեք, տարեք, նա Լոմ ունեի հետ էլ տարեք։ Ահար դու բան չկերար։ Կարևորը ես տեղը տեղին կերա։ Դու շահունակում ես ուտել։ Հա, ինձ մնա սրբությանս պատրաստած ամեն օր կուտեմ։ Հաղնուրա։ Ահա, սաղա։ Հանուսի։
լինի Լևոնցյան։ Ինչ բռնեմ, տեղափոխվեմ ձեր տուն։ Չէ, լի ախպուրպես։ Ես քեզ մի կերպ համալսարանում եմ հանդուրժում, ուր մնաց մեր տանը։ Մամուր, եթե դեսերտն ես բերում, մի բեր, դիետայի վրա եմ ես։ Լսում ես ինչ է ասում, մարդը դիետայի վրա է։ Դիետայի վրա եմ, ասպում դիետայի վրա եմ, կերածս ինչ է։ Էլաջան, ես քեզ համար մի փոքրիկ նվեր ունեմ։ Ռոբ, ես ուզում եմ ես մատանին զարդարի Էլայի մատը։ Մամա… Հա, ինչ խնդիր, սա շատ փոքրիկ նվեր է Էլայի համար։ Իրականում սրբությունս ուզում է, որ դու ու Էլան ձեր հարաբերություններն օրինականացնեք։ Կլինի, դու լռես։ Տիկին Ալա շատ սիրուն է, բայց… Էլա ջան, այս մատանին մեր ընտանիքի համար շատ կարևոր զարդ է, եթե դու մերժես, ինձ շատ կնեղացնես։ Ռոբ,